Ողջույն աղջիկներ ջան։ Այսօր խոսալու եմ մեր ֆիրմային պրոդուկտից, առողջության ապրանքներ բաժնից վիտամին D3։ Ինչպես բոլորս գիտենք, վիտամին D-ն, այսպես ասած, արևի վիտամինն է։ Մեր ֆիրմայում այսենց հետաքրքիր ձևով է։ Նայեք, իրա պատիճների վրա ես ուղղակի սիրահարվել եմ, որովհետև ինչքան որ փորձել եմ գնել, ինչքան որ փնտրել եմ, եղել է այն կավճանման սպիտակ, որ ծամում ես, չգիտեմ, մարդ կա սիրում է, ես տանել չեմ կարողանում ու զուտ դրա պատճառով չէի կարողանում օգտագործել։ Բայց տեսեք, արդեն վերջի մի քանի հատիկն է մնացել, տևական ժամանակ օգտագործել եմ, 2 ամսից ավելի։ Տեսեք, տեսեք հələ ինչ հրաշք է։ Ոնց անեմ, որ երևա։ Նայեք, հիմա երկու հատ պետք է օգտագործեմ, ամեն օր օրը երկու հատ։ Նայեք, ինչքան հավեսն են։ Ինքը սեն ժելատինա նման պատիճներ ա ու իրա մեջ հեղուկ ա լցված։ Այդ ձևով ա, շատ հարմար, օգտագործում ես ուտելուց անմիջապես հետո կամ ուտելու ընթացքում։ Առավոտյան ցանկալի ա մինչև կեսօր, որ արևի լույսի հետ ինչ որ սինթեզվի, տենց լսել եմ, որ երեխաներին էինք տալիս, բժիշկները, մանկաբույժները խորհուրդ էին տալիս նման ձևով օգտագործել, նույն կերպ ես եմ օգտագործում։ Ինձ հավես ա, ես իրան ծամում եմ, խաղողի նման, խաղողի հատիկի նման պայթում ա բերանիդ մեջ։ Ինձ հավես ա, մի խոսքով, ասեմ իր արդյունավետությունը շատ-շատ գերազանց ա, ուղղակի, այն որ վիտամին D պակաս ունեցողները, ասենք, զգում են հոգնածություն, թուլություն, անհավեսություն ու օգտագործելով սա 2-ից 3 ամիս, ասեմ, որ այդ ամեն ինչը ահագին թեթևացել է։ Ինքը 60 պատիճ ա, հա, մի այսպիսի ամանի մեջ և օրը երկու հատով, այսինքն մի այսպիսի տուփը 1 ամիս ա հերիքում։ Անտիպ բան։